Քարաբաս։ Փորձարկում։ Ախ։ Տակի համ ահա որ համով էր, են որ արժի սարքել ու ուտել ամեն օր։ Ողջույն սիրելի հետևորդներ, դուք գտնվում եք նորից այս տղու ալիքում։ Girl, what the fuck is you talking about? Ու ոնց որ տեսաք արդեն վիդեոյի անվանումից, այսօր մեզ սպասում է շատ հետաքրքիր ու համով վիդեո, ինչ ես անում ձեռներով։ Ճիշտն ասեք, կարոտել էիք։ Этот мир уже давно прогнил. Այսօր փորձելու ենք տարբեր TikTok-ի viral snack-երը, որոնք ես կոնկրետ իմ ճաշակով եմ ընտրել, որովհետև կան բաներ, որ ուտելս չի գալի։ Ու այսօր փորձելու ենք այդ իմ ընտրած snack-երը ու այդքանը։ Հենց որ մինչև խոհանոց անցնելը կխնդրեմ բաժանորդագրվեք, այս վիդեոն մաքսիմալ տարածեք, կոմենտներ գրեք ու լայքեր դնեք, ես մեկը ամեն ինչ կարդում եմ։ Follow եղեք իմ Instagram-ին ու TikTok-ին։ Գնացինք։ Ուրեմն, սիրելի հետևորդներ, օրը փոխվեց։ Իսկ հիմա մենք կնայենք մեր առաջի բաղադրատոմսը, մեր առաջի viral TikTok snack-ը, որը բոլորը փորձած կլինեք ու գիտեք, ինչ որ ես իմ ինչ չի, բայց քանի որ ես ուղղակի ուզում եմ հիմա կաթով սուրճ խմել, մենք կսարքենք այդ whipped cream coffee-ն։ Իսկ հիմա նայեք բաղադրատոմսը։ You're a bad thing. I know if I let go, I'm just a loser. Maybe you should stay here with me. While you're out there drinking, I'm just thinking. So, մեզ դրա համար պետք է աման ռաստվարիմի սուրճ, ռաստվարիմ instant coffee, ինչ որ random coffee է։ Ոնց թվում է այս երկու գդալ սուրճ և երկու գդալ շաքարավազ։ Ու հիմա վերցնում ենք այսպիսի հարմարանք ու խառնում ենք։ Չէ, մի րոպե, ջուր ենք լցնում, ենք խառնում։ Տաք ջուր։ Ինձ որ սպասում ենք մինչև ջուրը տաքանա։ Այսքան ջուր։ Հիմա խառնում ենք։ Հելիկոպտեր, հելիկոպտեր։ Ճիշտն ասած, ես երբեք սուրճի սիրահար չեմ եղել, բայց երբ որ արդեն արև ա բացվում, ոնց տեսնում եք, հիշում եք այն 2020-19 թվականի այն կարանտինի վախտերի այս նույն սուրճերը, որ անընդհատ սարքում խմում էինք, զարթնելը որոշել եմ այս սուրճից խմեմ։ Հելիկոպտեր, հելիկոպտեր։ Meanwhile, մեր փրփուրը իրա փրփուրինի պես չի։ Ոնց որ շարունակում ենք խառնել։ Հելիկոպտեր, հելիկոպտեր։ Կոմենտներում գրեք, մենակ ես եմ կաթով սուրճից հետո վազում զուգարան։ City was a mafia, mafia. Մեծ բաժակ, ժամկետն անցած կաթ, սառույց։ Վաու։ Ասենք ինչ սիրուն է։ Հիմա կավելացնենք մի քանի ֆինտուֆլյուշկեք։ Յա։ Իսկ հիմա եկեք փորձարկենք ու տեսնենք այս viral TikTok բաղադրատոմսը համեղ է թե ոչ։ Ինձ թվում է երկու գդալ սուրճը մեկը մի քիչ շատ է, որովհետև համը շատ է գալիս։ Շաքարի համը չեմ զգում։ Չէ, իրականում վատը չէր։ Թե իրականում վատը չէր։ Բայց նենց չի ամեն օր գլխում էի, որովհետև Եկեք ամեն փորձած viral snack-ը 10 բալանոց համակարգով գնահատենք, ես կգնահատեմ էսի 6, որտեվ լավից, վատից լավ էր, վատից լավ։ Անցնենք հաջորդ snack-ին։ Ուրեմն հաջորդը, որ պատրաստելու ենք, որ իմ սիրտ, ես ահա որ սիրում եմ կուկուռուզ։ Կինոթատրոններում, որ վաճառում էին, տենց 500 դրամ էր, ինչքան էր այդ կուկուռուզները համեմունքներով, հավի համեմունքներով, տաք, ու չգիտեմ ոնց էի ես գժվում այդ կուկուռուզների համար, ու ինչքան մեծացա, հասկացա, որ ես պետք է մի ձև տանը սարքեմ, այդ վաղ չգիտեի, որ ինտերնետ կա, կարելի է նայել, ու հիմա ես այդ ձևը գտել եմ, բայց այս անգամ ոչ թե, այսինքն կարելի է հավի համեմունք ավելացնել, բայց ինքը լինելու է cheesy։ Շատ չխոսամ, նայեք, շատ չխոսամ, նայեք, շատ չխոսամ, նայեք, շատ չխոսամ, նայեք բաղադրատոմսը։ For me, I really like corn. What do you like about corn? It's corn! A big corn with knobs. It has the juice. I can't imagine a more beautiful thing. It's corn! I can tell you all about it. I mean, look at this thing. When it's Ուրեմն ես այդ վերջի Cheetos-ի պահը չեմ անելու։ Կուկուռուզ, կարագ, պանիր և սլիվկի։ Վերցնում ենք ինչ-որ թավա։ Բացում ենք մեր կուկուռուզը, թափում ենք ջուրը։ Ու դատարկում ենք թավայի մեջ։ Я сегодня согрешила. Մենք մի փոքրիկ կարագ։ Արեք SpongeBob-ի բանը, ռեժիսորը մահացել է։ Fun fact! Ուրեմն համեմունքների համար կլցնենք իհարկե աղ, սև բիբար, կարմիր պապրիկա, ես կլցնեմ հավի այս բուլյոններից, բայց կեսը, այս, այ, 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 այսքանը։ Gagging, gagging down. Gag. Արդեն համը ոտա գալի։ Բացում ենք։ Այսքանը էլի կնքուլա։ Վայ, վայ, վայ։ Վայ, վայ, վայ։ Վայ, վայ, վայ։ Ու վրայից լցնում ենք պանիրը։ Էս սաղ հետո էս պետք է լվա։ You see this? Ու վերջում ստացվում է այսպես հավե snack։ Փորձարկու։ Նյամ։ Որ мяу, են որ նյամ, են որ Excuse me, what the actual fuck you Ահա որ հավա, նենց որ 10-ից 9։ Այդ մի բալը մենակ հանում եմ նրա համար, իմ սխալի համար, որ ավելի շատ պանդի համն եմ զգում, քան կուկուրուզի։ Okay, մինչ ես ուտում եմ էս, դուք նայեք հաջորդ բաղադրատոմսը։ Պատկերացրեք, 5 րոպեում cookie microwave-ում։ Ուրեմն ինչ ա մեզ պետք։ Կարագ, երկու տեսակի շաքարավազ, վանիլ, շոկոլադի չիպսեր, մեկ հատ ձվի դեղնուց, ալյուր և ինչ-որ փոքրիկ հարմար տարա, որը ես չունեմ, հենց որ ես կվերցնեմ այս նոր տարվա բաժակը։ Լցնում ենք մեկ ճաշի գդալ կարագ, ճիշտ է, չգիտեմ ոնց, մեկ ճաշի գդալ։ Հալացնում ենք։ Հալեց։ Լցնում ենք մեկ գդալ սպիտակ շաքարավազ։ Դե չէր լինի, էլի ամեն ինչ լավ լինել, ոնց կլիներ, չէ՞։ Մեկ ճաշի գդալ շագանակագույն շաքարավազ։ Խառնում ենք մինչև հալվի։ Հելիկոպտեր, հելիկոպտեր։ Համարենք, որ հալվեց։ Դեղնուց։ Հոպ։ Մի քիչ վանիլնի էքստրակտ։ Վայ, վայ, վայ։ Հələ որ ստացվում է այսենց բան։ Хочется։ Испугался, не бойся, я друг. Միշտ հենց որ ես որոշում եմ YouTube-ի վիդեո նկարեմ, իմ storage-ը պրծնում է։ Ավելացնում ենք վերջի երկու ճաշի գդալ ալյուրը։ Երկու։ Ու նորից խառնում ենք, ինչպես է։ Լցնում ենք մի քիչ շոկոլադի չիպսեր։ Ստացվում ենք այսենց ինչ-որ cookie-ի պես զանգված։ Ուղարկում ենք միկրովարավարային ապարատ 1 րոպեով 50 վայրկյանով միջին ուժակության տակ։ Փորձարկում։ Ախ։ Չփորձարկում։ Ոնց որ հնում է լինի խմորը։ Շատ քաղցր է ու խմորը մեկա չի կարա նենց եփված լինի, ոնց որ ուտել հնարավոր է, բայց շատ քաղցր է։ 10-ից 4։ Տակի համ ահա որ համով էր, են որ 10-ից 20 ու արժի սարքել ու ուտել ամեն օր։ Bad as I wanna be. She ain't bad, she a sad little Ինչ, այսօրվա համար այսքանը, ես գնամ բաժակը հավաքեմ։ Coochie baby suits, only thing I'm dressing in. Կոմենտներ գրեք, եթե ուզում եք տեսնել ավելի շատ այսպիսի վիդեոներ, ձեր կարծիքները գրեք, ես բոլոր կարդում ու պատասխանում եմ։ Follow եղեք իմ Instagram-ին, TikTok-ին և YouTube-ին և սպասեք նոր վիդեոների, եթե իհարկե ակտիվ լինեք։